առողջական վիճակը ինչպես էր պարոն Չարչյան։ Դե պատկերացրեք այնքան հավատ է, որ անգամ այս մեր իրականության մեջ կատարվող այս ինչ-ինչեն չասեմ, դաժան վրեժխնդրությունը անգամ դրա դիմաց չկանգնեցին եւ տեղափոխեցին պրոֆեսոր Չարչյանին ուշ կենտրոն։ Վատ է, իմ գնահատականով ես իհարկե բժիշկ չեմ, բայց եթե ինչքան կարող եմ գնահատել արտաքին տեսքից եւ վիզուալիզացնեմ, շատ վատ է, պարոն Չարչյան։ Իսկ բժիշկներին հարցրիք։ Չէ, այնտեղ բժիշկ չկար, ոչ, փորձ մարդ չկար, բացի քրեակատարական հիմնարկի եւ այն մնա ոստիկանությունից, ես չկան հասկացա դա ոստիկանություններն են կամ քրեակատարական հիմնարկի աշխատակիցները, թվով անքանակ շատ են, ասեմ ձեզ։ Հա, ուղեկցել են, ներկայ են գտնվել ներսում պալատում, այնտեղ մի մետրի հեռավորության վրա կանգնում են եւ այդպես։ Այնտեղ ուրիշ մարդ այսօր մենք չտեսանք։ Բուժում ստանում է։ Այո, ընդհանրում իհարկե ստանում է։ Երեկ ես այդ տերմինը ճիշտ ասած բժշկական մոռացա, այդ ես իշքան հասկանում եմ, դա կարդինալ ինչ որ միջոցներ են դիմել, որ շաքարի մակարդակը իջացնեն։ Իսկ այդ դեպքում դատական գործընթացում ինչ որ ավելի վճռական քայլերի ինչ եք պատրաստվում անել։ Դե հենա մեր հետ էր Արամ Վարդևանյանը նաև, եւ ինքը դա հիմա փաստաբանական գործով ինչպես գիտեք չի զբաղվում, Էրիկն Ալեքսանյան փաստաբանը, ամեն ինչ անվարվում է հիմա, նոր հիմա մենք գնալու ենք քննարկենք նաև այդ հարցը, ինչ մենք հիմա կարող ենք անել, թե մենք խմբակցությունը, թե առասարակ դաշինքը, թե մեր կողմնակիցները, թե իրավաբանները։ Իսկ իրավապահ մարմինները բժիշկների մասնագիտական այսպես վերլուծությունները առողջության վերաբերյալ գոնե չեն գրանցում, որ հասկանան ինչ վիճակում։ Ճիշտ ասած, ես չգիտեմ, այդ ինչ թվում է հասյատերը, այդ հարցի հենց իրավապահ մարմիններն են, որ ելեն կրկնում անթիվան քանակ ներսում են գտնվում։ Որովհետև պետք է նաև արձանագրվի, ինչ փոփոխության է ելել։ Էլեմենտար բաբը սենյակում իրամոտ ահավոր շոկ է, եւ արևն այն անմիջապես ընկնում։ Հիմա մենք կազմակերպենք կուլեր բերենք, չնայած հիվանդանոցում մենք ունենք, բայց եթե ունենք ինչու տեղադրված չի։ Դե հիմա մենք նվեր կտանք հիմա մի հատ կուլեր հիվանդանոցին, խնդրելով, որ այս ժամանակահատվածում, որ պրոֆեսոր Չարչյանը գտնվում է հիվանդանոցում, մնա լինի իր սենյակում, առուն պալատում։ Հետո ասենք ինչ ուզում են տանել։ Իսկ դրա բարու է հոգեբանական վիճակը, տրամադրությունը։ Շատ լավ է, տրամադրությունը լավ է, մարտական է տրամադրված մեր ընկերը։ Մենք եկեք իրան ցանկանանք քաջ առողջություն, ստեղ արդեն տարբեր բաներ են, իբրև մենք ենք դա պլանավորել այսպես, բան դա շատ ծիծաղելու է ու ինչ ասեմ, բնորոշ է այսօրվա մեր իշխանություններին։ Հայտնի չէ ինչքան կմնանք։ Աստված գիտի, կախված է, ես կարծում եմ, իր այս կտրուկ վատանալու հետ, բայց համոզված եմ, որ հենց մի քիչ, այո, ոչ բավարար, բայց մի քիչ կայունացվի իրավիճակը, անմիջապես տեղափոխեն քրեակատարական հիմնարկը։